Այլ հայացք Քիշնևի հնգակողմ հանդիպմանը։ Հունիսի 1-ին Քիշնևում տեղի ունեցավ Հայաստանի, Ադրբեջանի, Ֆրանսիայի, Գերմանիայի և Եվրոմիության խորհրդի նախագահների հանդիպումը։ Նման ձևաչափով հանդիպման անցկացումը հնարավոր դարձավ Երևանի և Բաքվի միջև ամիսներ առաջ ձեռք բերված կոմպրոմիսի արդյունքում։ 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում Եվրոպական քաղաքական համայնքի առաջին գագաթնաժողովի շրջանակում բազմակողմ մեկ այլ հանդիպում էր տեղի ունեցել Էմանուել Մակրոնի և Շարլ Միշելի միջնորդությամբ։ Քառակողմ ձևաչափով հետագա հանդիպումների գաղափարը, սակայն, Բաքուն մերժեց, Փարիզին հրապարակայնորեն մեղադրելով հայամետության համար։ Հաշվի առնելով Պրահայում տեղի ունեցած հանդիպման արդյունավետությունը, հայկական կողմը կարևորում էր ձևաչափի շարունակականությունը։ Այդ նպատակով Երևանը նախաձեռնեց ձևաչափում եվրոպական ևս մեկ առանցքային դերակատարի Գերմանիայի ներգրավումը։ Այս տարվա մարտին Բեռլին կատարած այդ հիշրջանակում Հայաստանի վարչապետը հարցը քննարկեց գերմանացի գործընկերոջ հետ։ Հայաստանն իր հերթին քանիցս դժգոհություն է հայտնել միայն Եվրամիության խորհրդի նախագահի միջնորդությամբ անցկացվող հանդիպումների արդյունավետության հետ կապված, նշելով, որ դրանց ընթացքում ձեռք բերված շատ պայմանավորվածություններ այդպես էլ կյանքի չեն կոչվել։ Բանակցային գործընթացի շարունակականության ապահովման նպատակով Երևանը և Բաքուն հասան կոմպրոմիսի, ձեռք բերվեց համաձայնություն, որ նախ հանդիպում կունենան Բրյուսելում Շարլ Միշելի միջնորդությամբ, իսկ Ադրբեջանը կհամաձայնի մասնակցել Քիշնևում նախատեսվող հնգակողմ հանդիպմանը։ Ի պատասխան Ադրբեջանի կողմից տարածվող ապատեղեկատվության հանդիպումից առաջ հայկական կողմը հայտարարեց, որ խաղաղության պայմանագրի ստորագրում Քիշնևում չի նախատեսվում, քանի որ ոչ բոլոր հարցերի շուրջը հաջողվել համաձայնության գալ։ Հնգակողմ հանդիպմանը քննարկման առարկա են դարձել մի շարք հարցեր։ Միջազգային միջնորդների ներկայությամբ Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարները վերահաստատել են, որ փոխադարձաբար ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը Ալմաաթայի հռչակագրի հիման վրա։ Այս առումով կողմերի միջև կա ընկալում, որ սահմանների սահմանազատման գործընթացում որպես հիմք կարող է ծառայել խորհրդային միության գլխավոր շտաբի 1975 թվականի քարտեզը։ Քիշնևում քննարկվել են նաև տարածաշրջանային տրանսպորտային և տնտեսական ենթակառուցվածքների ապաշրջափակմանը վերաբերող հարցեր, և կողմերը վերահաստատել են, ապաշրջափակման գործընթացը հիմնվելու է փոխադարձության, ինքնիշխանության և իրավազորության սկզբունքների վրա։ Կողմերն անդրադարձել են նաև հումանիտար հարցերի, այդ թվում գերիների ու անհետ կորածների խնդրին։ Միջնորդները կողմերին կոչ են արել հավատարիմ մնալ իրենց ստանձնած հանձնառություններին, մասնավորապես հնարավորինս կարճ ժամկետներում ազատ արձակել ռազմագերիներին։ Հանդիպմանը չի շրջանցվել նաև ռետորաբանության խնդիրը։ Շարլ Միշելն ընդգծել է, որ ագրեսիվ ռետորաբանությունը կարող է հանգեցնել միայն անցյալում տեղ գտած բռնության շարունակմանը։ Թերևս գաղտնիք չէ, որ այս ուղերձը հասցեագրված է Իլհամ Ալիևին, որը Քիշնևի հանդիպումից ընդամենը օրեր առաջ հանդես եկավ հերթական ռազմատենչ հայտարարություններով, որոնք սպառնալիքներ էին պարունակում Հայաստանի ինքնիշխանության ու անկախության և Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իր հայրենիքում անվտանգ ու արժանապատիվ ապրելու իրավունքի նկատմամբ։ Քիշնևում մանրամասն քննարկում է տեղի ունեցել նաև Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների և անվտանգության շուրջ երկխոսության բանակցությունների մասով, հարց, որից Ադրբեջանն ամեն կերպ փորձում է խուսափել։ Բավական կարևոր է, որ այս թեմայով միջնորդները ևս իրենց դիրքորոշումն են արտահայտել։ Հանդիպման արդյունքներով Ելիսեյան պալատի տարածած հայտարարության մեջ նշված է, Էմանուել Մակրոնը և Օլաֆ Շոլցը ընդգծել են Լեռնային Ղարաբաղի հայերի իրավունքների և անվտանգության երաշխիքների ներդրման կարևորությունը։ Եվրոպական առաջնորդների նման դիրքորոշումն այդքան էլ Ալիևի սրտով չէ, թերևս պատահական չէ, որ Ադրբեջանի արտգործնախարարության մամուլի խոսնակը քննադատել է Ելիսեյան պալատի հայտարարությունը, այն որակելով կողմնակալ։ Այս առումով ուշագրավ է, որ ադրբեջանական քարոշչական լրատվամիջոցները աղավաղել են հանդիպումից հետո Շարլ Միշելի հայտարարությունը, որում նա թվարկել էր քննարկված հարցերը։ Ադրբեջանական շատ ԶԼՄ-ներ Միշելի խոսքերը ներկայացնելիս պարզապես բաց են թողել Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների և անվտանգության հարցերի քննարկման մասին հիշատակումը։ Հատկանշական է, որ Քիշնևում, ինչպես ավելի վաղ Մոսկվայում և դրանից առաջ Բրյուսելում Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների հանդիպման արդյունքում նոր համատեղ հայտարարություններ չընդունվեցին։ Սա հստակ ցուցիչ է, որ նարտահայտում է քննարկվող հարցերի բարդությունը և դրանց վերաբերյալ կողմերի դիրքորոշումներում առկա տարաձայնությունները։ Բանակցային գործընթացին զուգընթաց աստիճանաբար սահմանափակվում են թե կողմերի մանևրելու, թե դիրքորոշումների մերձեցման հնարավորությունները, և այս առումով բավական մեծանում է նաև միջնորդների հնարավոր դերակատարումը։
Միջազգային միջնորդների մասնակցությունը բանակցային գործընթացին կարևոր է կառուցողական մթնոլորտի ձևավորման, խնդիրների հետ կապված լուծումների մշակման և ինչու ոչ տարբեր գործընթացներում նրանց կողմից որոշակի դերակատարման ստանձման առումով։ Ամփոփելով Քիշնևի հանդիպումը, Եվրոպական խորհրդի նախագահը արձանագրել է. Այն դարձավ շատ լավ նախապատրաստություն հուլիսի 21-ի Բրյուսելյան եռակողմ հանդիպման համար։ Այս առումով հատկանշական է, որ հնգակողմ ձևաչափը ևս շարունակվելու է։ Արդեն կա պայմանավորվածություն, որ հոկտեմբերի 5-ին Իսպանիայում կայանալիք Եվրոպական քաղաքական համայնքի հաջորդ գագաթնաժողովի շրջանակում Էմանուել Մակրոնի, Օլաֆ Շոլցի և Շարլ Միշելի միջնորդությամբ Հայաստանի ու Ադրբեջանի ղեկավարները ևս մեկ հանդիպում կանցկացնեն։